Սասնած ձրեր խմբավորում է մուտք է գործել ՊՊՑ գունդ, օգտագործելով բեռնատար, և բեռնատարով կարողացել է դարպասները բացել։ Իրավապահ մարմինները մեղադրանք են առաջադրել Պաշտպանյալիս Խաչատուր Գիշչյանին։ Համաձայն մեղադրանքի Խաչատուր Գիշչյանը տրամադրելով բեռնատարը օժանդակել է խմբին, սակայն Պաշտպանյալը չի ընդունում մեղքը և իր պնդմամբ մեղադրանքը շինծու է, իր պնդմամբ ինքը որևէ գործողություն չի արել խմբին օժանդակելու համար։ Պաշտպանյալը ցուցմունքներ է տալիս, որոնք չեմ ցանկանում հրապարակել, դրանք նախաքննական տվյալներ են և այս փուլում նաև Պաշտպանյալի շահերից բխում է, որ չհրապարակեմ։ Այս կիրակին ասել էր, որ այդ իրենց տանից վերցել են, ցուցմունքները համապատասխանում կնոջ պնդումներին։ Խաչատուր Գիշչյանը ինձ տեղեկացրեց, որ հանգամանքները այլ են եղել, պարզապես ինքը կնոջը այդպես է ներկայացրել, նրան մոտ տագնապ խուճապ չառաջացնելու նպատակով։ Իրականում այլ են եղել, որը չեմ կարող հրապարակել։ Որը այս պահին խափանման միջոց ընթրացա կալանավորում։ Այո, այս պահին խափանման միջոց դատարանը բավարարեց քնիչի միջնորդությունը և ընտրեց կալանավորումը, ինչը ես բողոքարկեցի վերաքնիչ դատարան, վերաքնիչ դատարանում նույնպես խափանման միջոցը թողնվեց նույնը, կալանավորումը։ Կարծում եմ, կալանավորման հիմքեր չկային, որովհետև Խաչատուր Գիշչյանը ունի մշտական բնակության վայր, քնությունից խուսափելու նպատակ չունի և ազատության մեջ մնալով չէր կարող կատարել նոր հանցանքներ, և այդ հիմքերի բացակայության պայմաններում կալանավորելը կարծում իրավաչափ չէր։ Այս շրջանում, երբ որ ձերբակալվեցին Սասնած Ծառերի անդամները ու նրանց համախոհները, տարբեր շրջանակներում նրանք հայտարարում էին, որ բռնություններ են կիրառվել, ճնշումների են ենթարկվել, որոշանձիք էին ասում, արդյոք նման բռնություն կամ ճնշում որևէ միջամտություն եղել է ձեր պաշտպանյալի նկատմամբ? Իմ պաշտպանյալների նկատմամբ որևէ ճնշում, որևէ բռնություն, որևէ խոշտանգում չի եղել, հակառակ դեպքում ես հայտարարությամբ հանդես կգայի, հաղորդումներ կներկայացնեի, նրա իրավունքները չեն խախտվում, ես ինքս էլ թույլ չեմ տա, որ խախտվի, եթե նման որևէ միջադեպի տեղյակ լինեմ, իմ պաշտպանյալ ինձ տեղեկացնի, անպայման դրա մասին հայտարարությամբ հանդես կգամ։ Իսկ ձեր պաշտպանյալի ընտանիքի սոցիալական վիճակներում իրենց հայրը կալանքի տակ, ընտանիքի հայրը կալանքի տակ գտնվելով արդյոք չի լուրջ խնդիրներ առաջացնում? Խաչատուր Գիշչյանը անհանգստանում իր ընտանիքի սոցիալական վիճակով, նշում է, որ բեռնատարը իրենց ընտանիքի ապրուստի միակ միջոցն էր, և հիմա բեռնատարը իրենց չեն տրամադրում, վնասված է բեռնատարը, նաև գտնում է, որ բեռնատարը ապօրինի է, որ ոստիկանությունը պահում է իր մոտ քննություն իրականացնող մարմինը։ Իրենք ապրում են ոչ սոցիալապես նորմալ պայմաններում, ըստ իր հաղորդած տեղեկությունների դոմիկում են ապրում,